Նազես ոչի բան չասեց, առավել։ Ոստիկանները իմ տղային սպանել են։ Հիմա ցեզանից յուրաքանչյուրի նկատմամբ ես բան չունեմ ասելու։ Բայց անձամբ ոստիկանությունը իմ տղայի սպանության մեջ ունի իր ներդրումը։ Հիմա եկել ինձ ասում եք մի կանգնին որտեղ ուզեմ այնտեղ կկանգնեմ, աչքներ կհանեմ։ Մի հատ կա, հələ ոստիկանը չկա։ Հրաց Սահակյան, Արա Ազնավուրյան։ Գիտի ձեր նախարար Աշպիրի Սարգսյանը աշտարադատությունը մահացել է։ Մենք աշխարհ հուղարկավորել ենք աշտարադատությանը։ Վրեն ենք, քար ենք, թրեք, հելենք Նիկոլ։ Հասկացաք։ Դրա համար ինձ մեկը չմոտենակ հանգած։ Բոլորը իմ համար հանցագործների սիմվոլ եք։ Անձնապես չեմ ասում, բայց դա այդպես է։ Հերու խաղարեք ինձանից։ Մեր ներկայությունը հավաքվել եք քիչ համանում կրկեք տանեք, կրկեք տանեք։ Ներկայությունը ձեզ ցանկալի այնտեղ որտեղ մենք ծառայություն ենք իրականացնում։ Շատ լավ եք անում, գիտեմ ձեր ծառայությունը, դուք շատ ընտիր իրականացնում եք, ձերի հետ էլ մարդ եք սպանում, մի հատ սպանելու համար եք փողառում, մի հատ էլ կոծկելու համար։ Իմ հետ փորձեք որևէ մեկը խոսել։ Խելոք հանգիստ ձեր ծառայությունն արեք։ Դուք պարպեցիք ձեր զայրույթը։ Ես զայրացած չեմ։ Ինձ հունից հանեց ձեր գործընկերեն բերետավորս հեգդանքով չգիտեմ ես սև տղա եմ միած սև չգիտեմ բերետը դրի սև ակնուսերը դրել այ ծառայության մեջ դրա ֆաս ունի նայ ես եմ ձեր խոսակցության ներկա գտնվել բողոքելու ես ցայնագրել եմ իրան հանգստացեք տվեք չէ ձեր հետ չի այդ հեգդանքը շփիթը ինքը ծևերը բերետի վրա է հույսը դրել ում վրա է հույսը դրել բերետը քաշեմ աչքերին ինքը այդքան չկա որ իմ հետ այդքան խոսի Դե շատ լավ, հեռեցեք, չեք եկես այդ շրջապակեին։ Չեք շրջացես, ընդհանրապես ուղղորդում ենք, որտում ենք բանով, օպտաբոյ։ Կներկայանաք ովեք եւ ինչի խնդրեք։ Ադանալյան Ռուզան։ 12 տարի առաջ 25 տարեկան տղայի սպանել են։ Մինչև հիմա Շիրակի մարզի դատարանում դատաքննություն ա գնում։ Մնացել է այդ հոդվածով հարուցված գործի քրեական պատասխանատվության ենթարկելու վաղեմության ժամկետը սպառելուն 2 տարի։ Հիմա քաշ են տալիս ինձ 12 տարի, ես գնում եմ Գյումրիի դատարան հետ եմ գալիս 12 տարի, ես նայում եմ մարդասպանի թաթիկներին, մեկ հոգու է մեղադրանք առաջադրված, աջ թաթիկով է հարվածել իմ տղային, ես նայում եմ իր աջ թաթիկին, խմբակային սպանությունը, պատվիրված է, պատվեր ընդունել է Շիրակի մարզային ոստիկանության մուշի բաժնի պետ Հրաչ Սահակյանը եւ նրա տեղակալ Արա Ազնավուրյանը։ Էնորն է հարցաքնվել Արա Ազնավուրյանը ու դատավոր Հովանես Սաֆարյանը այնպիսի դիշկավորմամբ է թույլ տալիս հարցաքննելու ամեն հային չէին խանգարում ու չի թողնում որ այդ ոստիկանին ես կարողանամ իմ հարցերով հասցնեմ տրամաբանական այն իրավիճակին որ կարողանամ իրանից ինֆորմացիա իմանամ բնականաբար տան մեջ կազմակերպել են որպես իբր թե վիճաբանություն ա եղել բայց ոստիկաններն է խառնված այս գործով կոնկրետ պատվերը կատարել են ոստիկանները Սա է եղել, կտրող ծակող գործիքներով հարվածներ են հասցրել տղայից, դատապշկական եզրակացությունը կեղծված է, մի քանի մոտ հագուստների վրա 20 կտրած ծակած վնասվածքներ կա, 2 վնասվածք են ցույց տվել, քննիչը հարց է առաջադրել դատապժշկին մի գործիքով է վնասվածքը թե տարբեր, դատապժիշկը չի պատասխանել մինչև այսօր, հանցագործության գործիքը չեն գտել մինչև այսօր, որովհետև դրանք գործիքներ են, ոչ թե գործիք, ու այսօր այս երկիրը, այս իշխանությունը Խոսում է մարդկանց հող ու մոխիչ փչել, թե ինքը ժողովրդավար է, իրանք աշտարադատություն են իրականացնում, તો ձեր ծախված գլխավոր դատախազը, ձեր ծախված աշտարադատության համակարգը, ձեր խուլիգան ծախված դատավորները ինչ պետք է անեն, ձեր ռոժին, ձեր ստեղծած աշտարադատությունը, ձեր աշտարադատության նախարարի դեմքին նայելով հասկանում ես ինքը ներքուստ նախարարա, նախարի էթիկա, նախարի գիտակցական մակարդակ ունի թե չունի։ Երկու հատ հոդված անգիր են անում ու սկսում են մարդկանց այդ իրոնյաներով պատասխան տալ։ Բաթա նախարի կեցված կա, ինչ ասես, ումից ասես։ Եկել եմ նայում ես կինը գիտի որ ստեղ սենց բաներ ա կատարվում։ Եկել եմ այդ մասին հայտնի, բայց խառնվել են իրար։ Ինչ են խառնվել, ինչ են անում որ։ Ձեր որդին է ոսկի։ Ոչ։ Ինչու են պատվիրել սպանել։ Ես ունեցել եմ անձնական թշնամի, Շիրակի մարզպետարանի կանանց ընտանիքի եւ երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Լուսինե Կինոսյանն է պատվիրել իմ Արտյոմի սպանությունը։ Ու մինչև հիմա քաղաքացիական վեճ եմ ունեցել իր հետ։ Ու մինչև հիմա այս Կինոսյանին ոչ հարցաքննել է վարույթ իրականացող մարմինը։ Դատարան են քաշ տվել բերել կյանքի գնով։ Ես ամեն ինչ արել եմ որ ինքը կա։ Եկել է դատարանում սուտ ցուցմունք է տալիս ու բոլորը ծափահարում են։
Հիմա դուք եկել եք այսօր այստեղ Ուրսուլա ֆոն դեր Լայենին հասցնելու ձեր բողոք ինչի համար նպատակը եւ պահանջը։ Նպատակը այն, որ եթե ինքը եկել է իր ցանկալի իշխանության մոտ, որպեսզի ներկայացնի լավ լույսի ներքո, դա բոլորովին այդպես չէ։ Եկել եմ դա ասեմ։ Ուրիշ ոչինչ։ Ասեք, որ արդարություն, արդարադատություն չկա, ժողովրդավար երկիր չէ, հա, նման։ Ասեմ, որ մի հատ գնա իրանց այդ մարդու իրավունքների եվրոպական դատարանին հարցնի, թե սպանության գործը 12 տարի եթե դատարանում է, ինչ կարծիք ունի Միեդը այդ գործի մասին, օրինակ։ Հələ ասի, էլի մի հատ գնա ասի, որ եկել այստեղ ցուցադրում է, չգիտեմ ինչ անում, ժողովրդավար երկիր ընտրությունները, չգիտեմ ոնց անցել, շնորհավոր ծափահարություններ, չգիտեմ ինչ է, դա տենց է։ Ում է խափում։ Հա, սենց պաշտոնական պրոտոկոլով կարան կան գնան ամեն ինչ անեն, բայց դա ոչ մի բան չի նշանակում։ Սա եմ եկել ասելու, ուրիշ ինչ պետք է ասեմ։ Ձեր դիտարկմամբ ընտրությունները արդար չեն։ Այո, ոչ միայն իմ դիտարկմամբ, այլ մեծ մասի դիտարկմամբ։ Ամբողջ համացանցը հեղեղված է դրանով, ամբողջ համացանցը։ Մենք գիտենք, որ ընտրությունները բնականաբար կեղծված են։ Շիրակի մարզից եք։ Ես Երևանում եմ ընտրություններն ալ, ես Շիրակի մարզից եմ արմատներով, բայց այստեղ եմ բնակվում։ Իսկ Փաշինյանի քարոզարշավը։ Փաշինյանը մեկնել ասում էր բոլորդ կաշառված եք, հիմա այս ընդդիմության եմ ընտրել, ես կաշառված եմ, կարա ինձ պատասխան տա Փաշինյանը։ Տեսել ա ինձ կաշառք տալով, տեսել ա կաշառք տվողին։ Ուղղեց ասաց 70%։ Հետո ուղղելա չի ուղղի, ինքը սովոր է մի բան ասի, հետո կրուտիտ լինի, արդեն սովորել ենք։ Ինքը ինչ որ ասում է, սպասում ենք հակադարձ ասելուն։ Հետո 70% ինչի ինքը ինչքան որ ընտրվել է, ինքը ընտրվել է, այդ ոնց է ընտրվել։ Տեսանք էլ ինտրատարածքներում ինչեր էին անում, զինվորականներին ոնց էին բերել ժամ 8-ից հետո լցրելն էս տեսանք։ Ամեն ինչը տեսում եք, նկարահանված է։ Մեկնաբանություններն ավելորդ են, մարդը աչքով տեսում հասկանում է, հո հիմար չենք։ Նիկոլը տես կարա եվրոպացիներին տա, եվրոպացիները իրան տան, տեսնեն իրար կուտ տան, բայց մեզ չեն կարա։